Զինվորների համար նախատեսված կացարանում ջերուցումն իրականացվել է փայտի վառարանով։ Հրդեհի բռնկման պահին Վաշտի հիմնակամասը քնած է եղել։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ Վաշտի պատասխանատու կապիտանը հերթապահից նախ ճշտել է ավտոբենզին կա թե ոչ։ Հետո բենզինի 5 լիտրանոց տարայով մոտեցել է վառարանին ու փորձել է վառել։ Վառարանի մեջ լցնելու ընթացքում հրդեհը բռնկվել, բոցից ինքը այդվել է, համազգեստը կպել է, մեխանիկորեն ձեռքից նետել է տարան բենզինով լցված, որի արդյունքում հրդեհը տարածվել և մեծ արագությամբ բռնկվել է, փորձել է բարձրաձայնել, գոռացել է, միջոցները ձեռնարկել զինծառայողներին հանելու, բայց կրակը շատ արագ տարածվել է։ Կրակը փակել է կացարանի մուտքը, դրսում գտնվող զինծառայողները միայն երկու ծառայակցի են կարողացել օգնել, նրանք դուրս են եկել ճաղավանդակով պատուհաններից։ Դրսում գտնվող ժամկետային զինծառայող վարորդներից մեկը Ուրալ Մագնիշի ավտոմեքենայով երկու անգամ հարվածել է կացարանի պատին անցք բացելու և համածառայակիցներին այնտեղից դուրս բերելու նպատակով, որի արդյունքում պատի որոշակի հատված քանդվել է, սակայն կրակի արագ տարածման պատճառով կացարանում գտնվող մյուս զինծառայողներին չեն կարողացել դուրս բերել։ Հիմա փորձաքննությունների փուլն է, ավտոբենզինի վարկածը դեռ պետք է հաստատվի։ Քննիչները հարցաքննել են 2-3 զինծառայողի։ Վառարանը վառել փորձող սպան ողջ է, վիճակը ծայրահեղծ անդրե։ Հայտնաբերված է այդ դեպքի վայրում տարանելով լցված վառելիք, որը ըստ նախնական տեղեկությունների բենզին է, որոնք արգրավել են, հետագայում փորձաքննություններով կպարզվի պարունակությունը, դա դիզվառելիք է, թե ավտոբենզինը։ Ժամանակավոր կացարանի մասին գերատեսչությունները հակասական հայտարություններ են անում։ Քնչական կոմիտեի տվյալով ինժեներասակրավորային Վաշտը ազատ գյուղի տներից մեկում տեղակայվել է 2021 թվականի մայիսի 13-ից։ Էդմոն Մարուկյանն էլ հայտարարում է, որ զինվորները գյուղի տանը տեղակայվել են 2022 թվականի սեպտեմբերյան ագրեսիայից հետո։ Պետք է տեղափոխվեն, պետք է լինեն այլ պայմաններում, և այդ զորանոցները եկել են, այսինքն դրանք պետք է հավաքվեն այդ տարածքներում, և մենք պետք է ունենք լրիվ այլ պայմաններ։ Բնականաբար մինչև հիմա այն ինչ որ եղել է, դա ունի իր հետևանքները, իր պատճառները ունի, այսինքն ինչ են զինվորները տեղավորվել գյուղերում այդ տներում, որտեղ զորամասը պայթեցվել է Ադրբեջանի հարձակման ժամանակ։ Զինվորական դատախազը վստահեցնում է, որ պատասխանատվության են կանչվելու դեպքի հետ կապ ունեցող բոլոր պաշտոնյաները անկախ ուսադիրներից։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։